Գերմանական BMW-ն էլեկտրական տեխնոլոգիաների առաջատար ընկերություններից մեկն է, որի մոդելային շարքում էլեկտրական մոդել առկա է 2013 թվականից, իդեմս քաղաքային էլեկտրական hatchback BMW i3-ի։ Այժմ գերմանական մակնիշտն իր էլեկտրական մեքենաների ընտանիքում լայնում է երկու սերիական մոդելներով՝ միջին դասի էլեկտրական liftback BMW i4-ով և BMW iX միջին դասի քաղաքային crossover-ով։ Երկու մեքենաների համար որպես հնարթակ է հանդիսացել 2015 թվականից ստեղծված Clark պլատֆորմը, հետնակարշակ և լիակարշակ տարբերակներով, որի վրա են ստեղծվել BMW-ի ժամանակակից մոդելային շարքի միջին և բարձր դասի համարյա բոլոր մոդելները։ Գերմանական մակնիշը մշակում է նոր պլատֆորմ, Neue Klasse անվանումով, որն ասպարես կանվի 2025 թվականին և հիմք կհանդիսանա բոլոր տիպի շարժիչներով մոդելների համար, իսկ մինչ այդ նոր էլեկտրական մեքենաները ստեղծում են Clark պլատֆորմի վրա։ Էլեկտրական BMW i4-ն ասպարեզ է հանվում որպես մրցակից ամերիկյան Tesla Model 3-ի, որը հաջողությամբ նվաճում է ոչ միայն ամերիկյան և չինական շուկաները, այլև եվրոպական շուկան ևս։ Սերիական էլեկտրական i4-ին նախորդել էր 2020 թվականին ներկայացված նույնանուն կոնցեպտուալ մեքենան, որը համավարակի պատճառով չեղարկված Ժնևյան ավտոսալոնի փոխարեն ներկայացվեց առցանց։ Այժմ կոնցեպտուալ մեքենան դարձել է սերիական, որի արտադրությունը կսկսի Աշտանը։ BMW-ի նորույթներից ներկայացնում է 4 դռնանի կուպեների դասի ներկայացուցիչ միջին դասում և այս առումով հանդիսանում է BMW-ի 4 սերիայի Grand Coupe-ի էլեկտրական այլընտրանքը։ BMW-ում գերադասում են օգտագործել հենց Grand Coupe անվանումը մեքենայի տափքի բնորոշման համար, որով անմիջական կապ է ապահովում բենզինային նույնանուն մոդելի հետ։ Մեքենայի արտաքին դիզայն իրականացված է BMW-ի նոր դիզայներական շնչով, որտեղ ռադիատորի քողարկիչը ստանում է դոմինանտ տեսք, չնայած ֆունկցիոնալ առումով այն չի կատարում իր ավանդական դերը։ BMW i4-ը ցուցադրում է էլեկտրական մեքենայի սպորտային նրբագեղության նոր մակարդակը։ Բավարարական մակնիշը հայտարարում է, որ մրցակիցներից ամենաշատ էլեկտրաֆիկացված մոդելներն իրենն են, որոնք գնալով շատանալու են։ Նոր մեքենան ցուցադրում է նաև էլեկտրական BMW-ների նոր դիզայներական տեսլականը, որն իրենց մնորոշմամբ արտահայտվում է «I do more with less» նշանաբանով, այսինքն նվազագույնով առավելագույնի հասնելու կարողությունը։ Ավանդական ռադիատորի բացակայությունը և ժամանակակից լուսադիոդային տեխնոլոգիաները թույլ են տալիս դիզայներներին ավելի ազատ ստեղծագործել, չկաշկանդվելով ֆունկցիոնալ խնդիրներով։ Այդ պատճառով էլ BMW-ի ֆիրմային երկու օվալներով ռադիատորի փոխարկիչը կարող է բոլորովին այլ մեկնաբանություն ստանալ, թե դիզայնի, թե ֆունկցիայի առումով։ Տվյալ դեպքում մեքենայի առաջնամասը, որը մեքենա ստեղծողներն անվանում են ինտելեկտուալ մակերես, իր վրա կրում է մեքենայի բազմաթիվ էլեկտրոնային համակարգերի տվիչներ և զգայակներ։ Մեքենան ընկալվում է թեթև, դինամիկ և նրբագեղ։ i4-ի արտաքին դիզայնը թեթևակի փոփոխություններով կրկնում է կոնցեպտին, հատուկ դիզայնով անիվները նույնպես, որոնք նպաստում են մեքենայի ընդհանուր աերոդինամիկ նկարագրին, հեշտացնելով օդի դիմադրության հաղթահարումը և տնտեսելով էներգիայի ծախսը։ Մեքենայի սալոնում BMW-ի ավանդական դիզայնն է, որը դժվար է շփոթել որևէ այլ արտադրողի ինտերիերի հետ։ Տորպեդոյի կենտրոնական հատվածը փոքրինչ տեքված է դեպի վարորդը, առանձնացնելով նրան ուղևորից։ Քիչ ներքևում փոխանցումատուպի բռնակն է և iDrive տեղեկատվաժամանցային համակարգի 8-րդ սերնդի կառավարման կլոր տափողակը։ Սարքերի ցուցիչները և կենտրոնական վահանակները միավորվել են մեկ աղեղնաձև էկրանով, որն իր մեջ ներառում է երկու դիսպլեյ՝ 12.3 և 14.9 դյույմ տրամագծով։ Ինչպես միշտ, նստատեղերն օժտված են գողային զարգացած օժանդակությամբ և իրականացված են հավաքման բարձր որակով։ Սալոնում զգացվում է ավանդական BMW-ի դինամիկ և սպորտային շունչը, որը չնայած իր էլեկտրական բնույթին, ավատարմորեն պահպանում է մակնիշի ոգին։
նոր էլեկտրական Grand Coupe-ն ներկայացումը երկու տարբերակով. BMW i4 e-Drive 40 եւ BMW i4 M50. BMW-ն նույնպես պահպանում է ներքին արման շարժիչով մոդելների տարրերի եւ թվանշանների համադրությունը, որպեսզի հեշտ լինի տարբերակել դրանք. i4 էլեկտրական Grand Coupe-ի e-Drive 40 տարբերակը զինված է 1 էլեկտրական շարժիչով, տեղադրված հետևի սռնում. Այս շարժիչը զարգացնում է 340 ձիաշուզորություն և 430 նյութոնմետր քարշ։ Էլեկտրական լիֆտբեքը 100 կմ/ժ արագությանը հասնում է 5.7 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը սահմանափակված է 190 կմ/ժ-ի վրա։ Մեքենան սարքավորված է 83.9 կWh ծավալով մարտկոցներով տեղադրված հատակին, որոնք լիովին դիսկավորված վիճակում ապահովում են մեքենային 590 կմ ճանապարհի էլեկտրականությամբ WLTP միջազգային ստանդարտով։ Էլեկտրական մեքենայի կախոսներն առջևում երկձողանի են MacPherson տիպի, իսկ հետևում բազմաձողային կառուցվածքով և օդանավիշ զսպանակներով։ Ավելի պատկառելի ցուցանիշների է տիրապետում 1 աստիճանով բարձր տարատեսակը BMW i4 M50-ը, որն ի տարբերություն e-Drive 40-ի ոչ թե հետնակարշակ, այլ լիակարշակ մեքենա է, քանի որ մեկի փոխարեն զինված է 2 էլեկտրական շարժիչներով նախատեսված առջևի և հետևի սեռների համար։ Առջևի անիվներին աշխատեցնում է 258, իսկ հետևի անիվներին 313 ձիաուժանոց էլեկտրական շարժիչը։ Կարճատև սպորտ բուստ ռեժիմով ավելանում են ևս 50 ձիաուժ 10 վայրկյանի ընթացքում, որը կարելի է օգտագործել մի քանի անգամ, մեքենայի ընդհանուր ազդեցությունը հասցնելով 544 ձիաուժի, իսկ քարշը 795 նյութոնմետրի։ Այս տարբերակի արագացումը 0-ից 100 կմ/ժ կազմում է արդեն 3.9 վայրկյան, իսկ առավելագույն արագությունը սահմանափակված է 225 կմ/ժ-ով։ M50-ը 1 լիցքավորումով կարող է անցնել 510 կմ ճանապար։ kWh-ազորությամբ կայանից 10 րոպեի ընթացքում e-Drive 40-ը լիցքավորվում է 160 կմ, իսկ M50-ը 140 կմ ճանապարհի էլեկտրականությամբ։ Սովորական 11.5 kWh-ազորությամբ տնային լիցքավորիչով լիովին լիցքավորումը տևում է 8.5 ժամ։ i4-ը հագեցած է էլեկտրոնային օգնականների լայն տեսականիով, ներառյալ կարգավորվող cruise control համակարգով, stop and go ֆունկցիայով և ճանապարհային նշանների ճանաչմամբ։ Համակարգն առաջնորդում է առջևի 3 տեսախցիկներով, 1 առջևի և 4 կողային ռադարներով, ապահովելով ինքնավարության երկրորդ մակարդակ։ Էլեկտրական մեքենան հավելավճարով կարող է հագեցված լինել նաև 20 դիմանոց անիվներով, ինչպես նաև Harman Kardon audio համակարգով։ Հատակի տակ գտնվող մարկոսների շնորհիվ i4-ի ծանրության կենտրոնը 53 մմ-ով ցածր է 3-րդ սերիայից, ինչը դրայվերական բնութագրի գրավական է։ Նոր էլեկտրական i4-ի արտադրությունը կազմակերպվում է Մյունխենում, իսկ առաջին սերիական մեքենաները գնորդներին կհասնեն Աշնանը։ Մեքենաների գինը կսկսվի 58,300 եվրոյից։ Մոտավորապես նույն տեխնիկական տվյալներով է օժտված BMW-ի էլեկտրական մյուս նորույթը՝ BMW iX-ը, որին պետք է ընկալել որպես BMW X5-ի էլեկտրական այլընտրանք, քանի որ չափերով այն համադրելի է BMW-ի խարիզմատիկ սպորտային crossover-ի հետ։ Միևնույն ժամանակ այն պետք է մրցակցի Tesla Model X-ի հետ։ Նոր էլեկտրական crossover-ը նույնպես շուկա կմտնի նախնական երկու տարբերակով։ Առաջին տարբերակը կոչվում է BMW iX X-Drive 40։ Այն սարքավորված է 2 էլեկտրական շարժիչներով, որոնք զարգացնում են ընդհանուր 326 ձիաշարժություն և 630 նյութոնմետր քարշ։
100 կիլոմետր ժամարագությանը IX X-Drive 46.6 վայրկյանում։ 71 կիլովատժամ տարողությամբ մարկոսներն ապահովում են 425 կիլոմետրի վազք, որի ընթացքում էլեկտրականության սպառումը կազմում է 19.4-ից 22.5 կիլովատժամ 100 կիլոմետրին WLTP ստանդարտով։ Ինչ վերաբերում է մյուս տարբերակին, ապա այն կոչվում է BMW iX X-Drive 50 և նույնպես սարքավորված է երկու էլեկտրական շարժիչներով։ Նրանք ապահովում են 523 ձիաշարժություն և 765 նյութոնմետր քարշ։ Ավելի հզոր էլեկտրական iX-ը 100 կիլոմետր ժամարագությանը հասնում է 4.6 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը սահմանափակված է 200 կիլոմետր ժամով։ 11.5 կիլովատժամ ծավալով մարկոսներն ապահովում են 630 կիլոմետրի էլեկտրականություն, 100 կիլոմետրին 19.8-ից 23 կիլովատժամ ծախսով։ Ավելի ուշ նախատեսվում է ավելի հզոր M60 տարբերակը, որը կունենա 600 ձիաուժանոց շարժիչներ։ BMW-ի նոր էլեկտրական կրոսովերը շուկա կհանվի աշնան վերջին։ Բազային BMW iX X-Drive 45-ինը Գերմանիայում կսկսի 77,300 եվրոյից, իսկ X-Drive 50-ը կառաջարկվի սկսած 98,000 եվրոյից։